Երևան քաղաքում թերիներ քաղաքային միջավայրից արդեն քանի օր 50 տարին արդեն անցել են։ Նրանց կյանքը 50 տարի ավել հնարավոր չի։ Հինցար արտահայտությունը նոնսենս է, հասկանում եք։ Նոնսենս է հինցար, այս Երևանը, այս այգին չի կարող լինել 7000 տարվա, որ լինեն հինցարեր։ Հինցարեր ելում են 7000 տարվա։ Նույնիսկ 7000 տարվա ծառերը հին չեն լինում։ Ես որևէ մեկը ինքնագործունեություն ԽՊԵ-ական Արթուր Մանուկյաններ, հիմա անդրադառնամ հնչած գնահատականներին եւ ստեղծված իրավիճակին։ Նախ պիտի արձանագրենք, որ տեղի ունեցավ կանոնակարգի խախտում, քվեարկություն պիտի լիներ առանձին, չզեկուցվող չզեկուցվողների, ու կապ չունի, որ դրանց բովանդակությունները նույնն էին, դա կամայական մեկնաբանություն է, կանոնակարգ խախտվեց եւ բայց Հայաստանի առաջարկը չփոխվեց քվեարկության։ Այժմ անդրադառնալով, թե ըստ էության խոսեցի, ըստ էության չխոսեցի, բայց որ ըստ էության հարցերը դարձնեք չզեկուցվող, բա դուք ինչ եք ակնկալում, ընդհանրապես ոչ մի բան չխոսանք, վեր կենանք գնանք։ Ինչ վերաբերում ան դրա, որ մի անգամ չզեկուցվողները դարձել եք զեկուցվող, ու մենք էլ իբրև թե չենք մասնակցել, դա առասպելների ժանրից է, դա հեքիաթ է, նախ մեր սիրուն աչքերի համար չեք դարձրել, դեռևս հանրային ձայն ֆրակցիան չէիք պայթեցել եւ քվորում չունեիք, եւ նիստը վիժվիժեցման վտանգի առաջ էր, եւ բոլոր չզեկուցվողները զեկուցվող չեք դարձրել, այլ մի մասը առհասարակ այն, որ հետեւը կոռուպցիոն ռիսկեր կա, այդ հարցերը հանել եք օրակարգից, դա եղել է նոյեմբերին, մենք փայլուն հիշողություն ունենք եւ ոչ միայն մասնակցել ենք, ընդենց ենք մասնակցել, որ ստիպված թաղապետերի գվարդիա էր բերել ներս, այդ օրն է եղել, այդ կարգի աբսուրդ իրականության չհամապատասխանող բանը պետք չի ասել։ Ինչ վերաբերում է հանձնաժողովների նիստերին, մասնակցել չմասնակցելուն, շատ կոնկրետ առաջարկ ենք անում, հանձնաժողովների նիստերը նույնպես դարձրեք հեռարձակվող։ Ձեր աշինոր մի չափեք։ Եվ ամենակարևորը, այդ զեկուցվող չզեկուցվող, ի՞նչ է նշանակում, ֆրակցիաների ղեկավարներով հավաքվենք, տենանք որն է զեկուցվող, որը զեկուցվող չի, դե մենք էլ տենց մեծ աղոթքի տնվենք, կասենք դե լավ, որ շատ եք ուզում, այսինքն ի՞նչ եք առաջարկում, ֆորմալ ինստիտուտները հեղինակազրկենք, ոչ ֆորմալ մի հատ ակումբ սարքենք, ֆրակցիաների ղեկավարները հավաքվեն, տենց իրար մեջ տենց ոչ ֆորմալ ասեն, խոսան, պայմանավորվեն, մեկ էլ տենց բան էլի, տենց լավություն արելու մակարդակով, դե լավ, ես ոչ շատ եք ուզում, ես մի երկու հարցը կզեկուցենք։ Ասենք ի՞նչ նշանակում ավականու նիստերը կարող է 2-3 օր, 4 օր տևեն, ավականու առաքելություն առհասարակ երևի նաև նիստանելն է, չէ՞։ Եթե ինչ-որ մարդիկ զբաղված են ավականու անդամ լինել իրանց համար, տենց ձեռի հետ զբաղվում, հա՞, թող գնաց զբաղվեն իրանց գործերով։ Ազգային ժողովի նիստերը անելու տրտընջացող պատգամավորներ տեսել եք, արտահայտ նիստեր արեք ավականու, բայց դա ընդհանրապես խոսում է մի բանի մասին, որ հրապարակայնության, թափանցիկության լրջագույն խնդիր կա, որովհետև չզեկուցվող հարցերի գերակշիռ մասը նողամասային նպատակային նշանակության փոփոխություններ են, որի հետևից գնում ես, ասես Բաղրամյան փողոցի վրա Ալեն Սիմոնյանի քաղորին ես մամուլում շրջանառվող լուրերի, բարձրակի շինկրտվություն են տվել, այն ինչ է տարածքով մետրո է անցնում, հարց է այդ շերտի շեշմակայունությունը, ու տենց շարունակ, էլ մեկը Կանադայից է փախել եկել ստեղ, ինչ եք խուսափում այդ խնդիրների բարձրաձայնումից, որտեղ էլ տանցի ձեր փոշախկապված են, դա կոչվում է քաղաքական կոռուպցիա, ու երևացին դիմանա ինչի չի զեկուցվում,